خاطر دارم بگم وفکرم می آورد من نخواه دارم سالی این دوم ازاکین دنونم رخیم بگیم دستا لورن نفیر مرد بسیم آقایم بگونم آقایم Im Kaiser haben wir das Wagentings, das Schadbad. Aber wir haben dann einen Garschen. Wir haben heute über das Essen, wir haben das Schild, das ist ein bisschen auf dem Garschen. Pusaka, denn? Ay, mein Karl, ein Burger, ein Erde, ein Erde, ein Erde, ein Erde, ein Erde, ein Erde, Սրանք մեր յուղերն են, Հայաստանում չենք գտնի, ես մի կտավատում ուղում, ես պատության, որը ջրի ենք հարցրենք, ուստուկ բարդեն, բոլորին այվ արդասանում, ծարի խեժերից, այդ տիպի բաներից ենք ստացեք, բոլորը հայկական է, բոլորը, ու որը շատ քիչ նյութեր կա, որոնք Հայաստանում գոյություն չունեն, 99%-ը մեր Հայաստանում է, որը թափված է, Հապածը իմ զարմանք էին է, որ ընդերկից ամեն ինչից սկսեցին խոսել, բարձեն պահանից, որ հյուսիս հարավը սարկվի, ամբողջ լեռները տրակցրել են ոսկի, հապած է։ Մենք կոգտագործենք այդ զիբիլա, այսպես ասած մեր ժողովրդի լեզվով, որը ոսկի է, իրա քաշով, քանակով, տեսքով ու օրգինալ է։ Ներգերով կվերատա։ Հիմա ստեղ քանի ուք են աշխատում ինչեն ավում։ Ներգա վիճակում հինք ոտի։ Մեր հնարավորությունները շատ փոքր է, բայց պահանջել դեռ չենք կարող։ Ես սարտերը ուղում։ Այսինքն աշխատողները վատ են տեսնում, թե կիսա տեսնում։ Ես ուզում եմ ձեզ 6 միլիոն դրամ փոխանցեմ, որ ձեր գործերը առաջ ընթա, շատ շնորհակալություն, շնորհակալություն։ Ես մի հատ նախադեպ էր էլի, ես 30 տարվա չարչարանը էր, բայց նվիրատությունը ձեզ է, դուք որոշեք, դուք ինձնից լավ գիտեք, թե ինչի համար եք Մենք արդեն բարոնախական տեղ ենք։ Մենք ձեզ վստահում ենք։ Շատ շնորհակալություն։ Բարոնախական ժողովուրդ ջան, մի րոպե քույր կդեր։ Բարոնախական, ես եմ կողմից, ուրեմն այս ձևի մենք գիտենք այս սարկերի նյութերի եւ այլն դուք տեղի եկեք գործնությանը։ Այս նկարը հայկական քարերով կվերջանա այս մեր կողմից։ Դուք մենք մտա դա հաշման դա մարդիկ չեն կարող նվերտել Հայաստանի նախագահին։ Կարող են, կարող են։ Մենք էլ տակ չենք մնալ այս հարցում։ Շատ լավ։ Մենք էլ կմտածենք շատ պատվավոր տեղ կախենք այս նկարը։ Տարիներ հետո քեզ տեսան օրից սիրտը սարտացվեց բաճպտացի Նույն աղջիկն էիր չքնաղը բոլորից, հոգուսը մտերիմ հարազատ այնպես, աչքերատ մեղմով հանքեցին վերա, Կոմնեմ Հավիդյան։ Ես էր առավար չուծ այնը բատաղա։ Բայք ես որից հետո իչ կլիտ։ Հասապելի է այդ։ Շնագար ձում պարոն նախակա, աստված ես պարին կամենա։ Տեսնում ես, թե ինձ տեսնում ես։ Չէ, ցելոֆանի հետևից ոնց որ նայ Ես ասում եմ, ես բոլորն եմ տեսնում։ Ես մեծ հակերկով կհամբուրեմ ձեր լուսափսակ ճակատը։ Բաժնագացում։ Հոգիներս է տեսնում բոլորիս։ Բոլորիս հոգիներս, ճիշտ է, սովագան ասում է, չի ասում։ Ուղիղ ենք մենք, բայց քուր չենք այնտեղ, չի մանա։ Ես շատ ասինքն երկը տխուր է։ Սիրո երկա, բայց տխուր է, կարծեմ։ Գիտեմ, բայց պետք է Իսահակյանն էլ ես քաղաքի հոգին այդ տխրության հետ միասին կամաց-կամաց պետք է նաև ուրախության երգեր երգենք։ Որտեւ ինչ որ դուք անում եք ուրախ բան։ Այսինքն այս քաղաքում, այս դժվարության պայմաններին, այսքան մեծ
որակ ստանալ, որ դուք եք անում։ Բանը աշխարհում ներկերը, բնական ներկերը, քանի գնում ավելի մեծ արժեք են ծերվել։ Եվ ոչ միայն գեղանկարչության ոլորտում, ամեն տեղ։ Այսօր շատ լավ գործ եք անում, և ես ուրախ եմ, որ մարդիկ, ովքեր դժվարություն ունեն տեսնելու, մեխանիկական տեսնել, ոչ թե հոգու տեսնելը, որտեղ ձեր հոգու տեսնելով դուք երևի շատ շատ մարդ կա այս կյանքում, որ աչքերն ունեն, ամիշտ տեսնում են, բայց չեն նկատում, չեն հասկանում, չեն գնահատում, և իրականում այդ իմացով չեն էլ տեսնում, դուք տեսնում եք վստահ եմ, և Աստված տա այս կենտրոնը ավելի մեծանա, և շարունակեք նույն ձևով, այսինքն ինչ որ դուք անում եք, մի քանի նպատակ ունի, մեկը վերստեղծել կամ ստեղծել նորից հայկական ներքս ստեղծելու արվեստը, երկրորդը ներգրավել մարդկանց, որոնք դրա կարիք ունեն, այսինքն քույրերի միավորման։ Այնպես որ ես հաճախ եմ Գյումրի գալու, էլ կամ ձեզ տեսնեմ։ Աշխարհ Տերոջ ջանից Շնորհակալ եմ։